պարզապես նշեմ, որ հատկանշական է, որ այս գործով պարզապես կազմում եղել է այդ ուղղությունը Կոնստանտինյան, Կոնստանտին Մխիթարյան և պարոն Չիչոյանը, ավելի կարգապահական արձի հանձնաժողովի անդամ նշված է պարոն Մաճյանը, պարզապես։ Հիմա իրականում Մխիթարյանին և արձագանքով ես իրականում խոսեցի արտադրության մասին և համեցիք մեթոդի կարող է արվել, մեկ անգամ ուղղակիցությունով նաև շեշտեմ, որ սա աշխատանքային փաստաթուղթ է, եթե նախարարությունը ցանկություն ունենար, սա ասում կդառնա երկհատորյա փաստաթուղթ բոլոր միևներով և այլն, սրա նպատակը ընդամենը այն է, որ մենք կարողանանք հասկանալ ինչ իրավիճակ է և թերթականություն եղել է, այստեղ տեսնել ինչ-որ ինչ-որ այսպիսի բաներ տեսնել և ոչ այլ ընդացիշտ ասել։ Դավագության տեսություն, որոնք ես արդեն նշել եմ, որ կարծես թե տակտիկան են մեր կողմից շատ արկածանցին Սահակյանը և արդեն կողմից տալվում, բայց այդպիսի տեսության առաջ բերումը պարզապես մեզ համար անընդունելի է։ Ավելին ասեմ, հիմա սկսվում է և անցավ նիսեին, քանի որ խոսվեց և չարտագանքեցիք, ուզեմ անպայման արձագանքել այս հանգամանքին հատկապես հանդերին հեջերություն ունի կարծես թերսամենը, տոկուսների հարաբերակցունը, որ պարոն Մելիքյանը նշում է, ինչ էր մենք բերենք, կարող էր այդ տոկուսային հարաբերակցունը նշեք, դրա համար ես պատի չէ մեր բանձադառնում, կան մենք հատկնային ստուգեցինք, դրա համար պատասխան դիտում Թարյանին, այդ ես ճիշտ մատնանշեցի, որ մի քանիսն են ընդհանրապես նշված, որոնք որ համընկել են մեր ուսումնասիրության հետ կապված, և նաև մենք կարող ունենայինք արդեն ավարտ քրեական վերաքնիչ քրեական դատանով ավարտում պատկել, եթե չլինի դատարանի խափանում։ Եվ այստեղ ինձ թվում է օբյեկտիվ պատճառները, ու այստեղ էլ տեսնել նույնիսկ դավադրություն, որ այդ պատին հաղորդակ Ալեքսը փչացավ, դա կարող ենք արդեն անգամ դրան մասնել, բայց կարծում եմ սա անիմաստ և ընդհանրապես ինքեր չունեցողի սկսեմ։ Ինչ վերաբերում է պրակտիկային, պարզապես քանի որ մենք ասենք եզրափակիչ ելույթով կխոսենք, այո, հաստատ պրակտիկայից ակնհայտ է, որ այլ դատավորներ ունենում են 1-2 դեպքեր, ընդ որում այդ 1-2 դեպքերը, որոնց մասին մենք նշեցինք, մենք էլ ենք տեսել անգամ վերաքնիչ քաղաքացիական դատարանում, մենք 1 դեպքը տեսել ենք և նշել ենք այստեղ ենք անգամ կավարչականում ընդհանրապես 0 դեպք է, վերաքնիչ վարչականում 0 դեպք է, վերաքնիչ քաղաքացիականում 1 դեպք է, այսինքն այն ինչ որ մենք ասում ենք անցյալ նիստի, որ դա 1-2 դեպքեր են, հենց ամբողջը դա է եղել, որ այո 1-2 դեպքերի հետևից գնալը մենք անգամ վստահ չենք եղել, որ կարող են այդ գնահատվի նվազ և ինչ-որ հանգամանքներ են եղել, որոնց մասին մենք չգիտենք, թեև արդեն գործի գործընկերոջ կողմից 8 մայիս 2019 թվականի ԲԴԽ որոշման մասով տեսնում ենք, որ անգամ 1 դեպքը այդքան ստացել է կարգապահական պատասխանության ենթարկելու հիմ, սակայն այնտեղ եղել, ինչպես արդեն նշեցինք, այդ հնչեղության կոմպոնենտը։ Այսինքն այս դեպքում մենք ընդհանրապես բացահայտել ենք 10 դեպքը, որը 1-2 ֆոնին բնականաբար բավականին մեծ թիվ է, 10 անգամ ավել կամ 5 անգամ ավել է, և դա հիմք է հանդիսացել կարգապահական վարույթ սկսելու համար։ Մյուսը 40 դատավորի մասին անընդհատ նշվում է և պարոնշտունին է դրա մասին խոսում։ Նորից, ինչպես ես ուսումնասիրության դեպքում, ասում են, բաց չեն չի էր վերցվել էր ժամանակահատվածը, բայց հենց ուսումնասիրության մեջ նշված է, որ համակարգչային ծրագրի միջոցով մակագրման մասին է խոսքը և հենց դրա նոր է պայմանավորված, նորից փորձում են այնպես ասած հատվածային ձևով փորձել ներկայացնել և ներողություն, բայց իսկապես մանիպուլյացիաների դեպք է տալիս այդ ամենը, մասնավորապես նախարարի կողմից հարցազրույցը հենց կիսատպարակ ներկայացնելով տպավորություն է ստացում, որ այն ամենից կա ինչ-որ ընտրանք և այլ և այլ։ Ինչ է ասել նախարարը, նախարարը ընդամենը ասել է, որ դատական նախակարգը, այսպես ասած գովաբանել է, ասել է, որ խնդիրը այն չի, որ ամբողջական համակարգը չունի շտման կարիք, ամբողջական համակարգը, որը 300 դատավոր է այսօր, դրանց ընդհանրապես ինչ-որ մի մասն է, որ կա խնդիր, այն է, որպես մարդու իրավունքների ժամանակի նոր գրել է 2013 թվականի արտահերձ լեգույցը, որը որպես այդպիսին դարձավ, այսպես ասած առաջին քայլը ամբողջ դատական համակարգը վերագնահատելու հասկանալու ինչ է կատարվում ընդհանրապես, այդ ընթացքում իրեն հայտնված տեղեկատվության մասին նույն նախարարը, բացի նրանից, որ ասել է այդ ամենը, հաճույք ֆիքսել է, որ որպես արտադրության նախարար, ես մոռացել եմ այդ տեղեկատվությունը։
նախին չկա իրականում չկա բայց եթե ուզում եք խոսել լրագրողական հարցի ի պատասխան պատասխանելը լիարժեք ասել եմ ընդհանրապես որ ես որպես նախարար մոռացել եմ այդ բոլորը եւ սկսում եմ զրոյից մաքուր թղթից այսպես ասած գալիս եմ հաղորդումը կամից հիմքը թթվում եմ սկսում եմ այդ գործը քաղաքականացնել իմ լիարժեքությունները ճանաչելու ինչ վերաբերում ամբողջ համակարգին ամբողջ համակարգը խնդիր չունի ընդհանրապես ինչ որ x դատավորների մասին է խոսքը այդ քանակը մոտավորապես այսքանը եթե ես հիշեմ այն տեղեկատվությունը որ ունեի 13 թվականին որպես օմբուդսմեն որոշակնակին գրել այդ դատական զեկույցը ես ուղղակի իսկապես զարմանում այս մանիպուլյացիաներին եւ իհարկե չեմ էլ հասկանում թե ինչի մարդը պետք է վստահ լինելով որ ինքը ընդհանրապես չի եղել եւ եթե չեմ սխալվում 13 թվականին պարզվում ոչ թե դատավոր է եղել այդ հասկում դատավորի կարգավիճակ չունենալ անգամ չկասկած ունենա իր հանդեպ ինչ որ հետևակում է երբ է եղել դատավոր դուք աջանը դատախազ եք եղել եթե չեմ սխալվում դե շատ լավ այսինքն իրականում ես չեմ հասկանում այդ մտահոգությունը եւ մտահոգությունները որոնք դատավորները հայտնում են եթե ինքը գիտես եւ վստահես որ ընդհանրապես ոչ մի կողմիչան այսպես ասած թեմաներում չես եղել իսկ սա դե ներդրում է դե արդեն ես չեմ կարող ասել, բայց հստակ է եղել նախարարի կողմից այն դիտարկումը, որ հաթա որ ամբողջ դատական համակարգը շատ դա կետում է այսօր, կան ինչ որ x դատավորներ, այո, բայց որպես նախարար ես մոռացել եմ այն ինֆորմացիան, որը ունեցել եմ եւ կրել եմ որպես մարդու իրավունքների պաշտպան 2013 թվականից։ Ընդ որում ասել եմ, որ ամեն կամաց կամացուց դրան հա պարտապես քանի որ երկու միշտ իրար հետևից բավականին լուրջ այդ 48 դատավոր է այսպես անընդհատ խոսքում այդ խոսքը իրականում իսա ցույց է տալիս խոսքը իսա ինչ որ մտքեր են անկահայտում թիրախավորվում են սկսում է դնա ինքը իհարկե չեմ կարող պատասխան տալ շնորհակալություն ձեզ հասկանալու եւ ծնողացնել